Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Մենք սկսում ենք մեր այմանավորված հանդիպումների շարքը որոշակի հաճորդակությամբ։ Եվ ես ցուզում եմ ասել հիշեցնել ձեզ, որ այսօր մենք նվիրելու ենք մի գլխավոր հարցի՝ եղածը Հայաստանում հեղափոխություն, հեղաշրջում, թե ինչ որ ուժերի կազմակերված որով է բան։ Ուրեմն ասեմ հետեւիալը, որ հեղափոխությունները չեն կարող կազմակերպվել մի օրուն, հեղափոխությունները մի ամսվա գործ չեն եւ հեղափոխությունները չեն կարող աշխարհ երկիր մոլորակով ամբողջ մի ժողովուրդ ուրեմն ոչ հեղափոխությունները չեն կարող ամբողջ մի ժողովուրդ երկիր մոլորակով անել voting։ Մեր իրականում հեղափոխություն էր այնպես մի հեղափոխություն, որը պատրաստված էր ուրեմն մեր զարգացման նախորդ շրջաններում։ Հիմա բացադրեմ հարցիի մեջ է եւ ինչու այսօր կարեւոր է այս ճգնաժամային իրականության մեջ կորոնավիրուսի հարցակման պայմաններում երկրի տնտեսական քաղաքական համակարգի լարված աշխատանքի պայմաններում անդրադառնալ հենց Հերապողոցյան հարցին, ի՞նչն է խնդիրը։ Որոման հարցի ինչի՞ մեջ է։ Այսօր եթե մենք չենք որոշում, թե ինչ վիճակում ենք, եթե մենք չենք որոշում, թե իշպիսի ուղենիշներ պետք է ունենանք ճգնաժամի հաղթարման, եզրագծում, մենք դժվար թե դե կարողանանք հաջողություններ ունենանք ապակայի շինարարության պայմաններում էս կներեք էլի ոնց որ հա նորմալ է ուրեմն տեսեք հարցի ինչի մեջ է ուրեմն սկսեմ հետեւյալից մենք ասացինք որ հեղափոխություն է եւ եթե դուք գիտեք որ իմ գոլեգաների հետ հավանաբար ավելի շատ ավելի շուտ հիշեցնեմ որ ապրիլի 2-ից թե 3-ից երբ ուրեմն ուրա այդ ուրեմն հեղափոխականների խումբը մտավ Երևան միացանք այդ հեղափոխությանը եւ ինչեւ այսօր հեղափոխության հետենք, ասենք հետեւյալի մասին։ Որը ման քաղաքագիտությունը բացադրում է, որ հեղապողության նախապատրաստությունը շատ տևական ժամանակ է ընդգրկում, իսկ պատյունը կամ իշխանության փոփոխությունը կարող է ժամանակի հարցով լինել։ Այս իմաստով ես ուզում եմ հետեւյալն ասեմ ձեզ։ Ես վերցնում եմ 2014 թվականի հոկտեմբերի իրադարձությունները որպես մեկնակետ Հայաստանում ճգնաժամի խորացման զուգընթաց կամ նրա որպես սկիզբ։ Եվ դրանից հետո գալիս ենք ոչ միայն ավրիլյան հեղափոխության իրականացումը, որից հետո նաև այն առաջարկներ, որ ես փորձում եմ անել, այս իրավիճակը շարունակելու առումով։ Ասեմ հետեւյալը, որ դուք հիշում եք 2014 թվականի աշնանը, թե ինչպես ուրեմն Արցախյան ճակատում ադրբեջանցիներ խոսեցին հայկական զինված ուժերի Արցախի պաշտպանական բանակ, որին կոչվածի Ուրեմն, э, մարտական ուղաթիրը։ Եվ մենք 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 որպես ժողովուրդ շատ-շատերը հավանաբար կհիշեն ամբողջ հարց ուրեմն Բողոքի միալիկ բարշացրենք դինք թե հապկը օժանդակելու է Ռուսաստանը ուրեմն որևէ բան ասելու է այդ առիթով թե չէ։ Դուք հիշում եք, որ ուրեմն ծայր ծայր bárbaro հանապատի որևէ խոսակցություն չեղավ։ Ուրեմն ենք ժամանակ ես հիշում եմ մի առիթ, կարծեմ թե կա մի ուչունում էր, որ Շիրխանյանը կոմանդոսը մեր սիրելի, ուրեմն Վաղաշակառությունյանը եւ ես հարցազրույց կազմակերպեցինք, որի նպատակը մեր ժողովրդին ուրեմն ապահերազմի նախապատրաստելու նպատակուներ, NAEV ստաբջան կոչեր, նաեւ դաշնագիսներին դիմելու անհրաժեշտություն, նաեւ իշխանության վրա ասեմ ժաշում գործելու հստակ նպատակ կար, որովհետեւ, այսպես ասած, Տերլինեն գալիք այն պատերազմին, որ մեր պատերազմներ լինելու։ Մնացած իրադարցություններս շատ է այդն, հետո էլ տեղի ունեցավ էսկալացիա, Սարսանգի ճարաբան, ճրա, ուրեմն ճարամբարի իրադարցություններ, որտեղ ես մի հարցազրույցի ժամանակ հիշում եմ Արարատ հերոստան գերուչան կազմակերպած մեծ բանավեճի ժամանակ էր երբ սայտարարեցի իմ եզրակացությունը որ պատերազմն խուսափելու են մտեռում է շատերը նեղացան շատերը չգիտեմ իրենց ինչպես է զգացին բայց բոլոր դեպքերում ցավալոր են պատերազմը տեղի ունեցավ հետո դուք գիտեք թե մեր ժողովուրդը որին մենք շատ քննադատում ենք որը շատ փնովում ենք իբրև թե Եբալան ինչպես մի մարդ ու նման աշխարհը մեկ կանգնեց և կարողացավ իր պատերազմի հաջողությամբ ավարտին հասցնել երկու կարևոր խոցելի կետերով 800 կիլոմետրի կորուստով, այսօր բոլորը դրխոսում են 800 կիլո բան հեկտարի կորստի մասին, շատ շատերն են ավելի շուտ խոսում 800 հեկտարի մասին, և նաև վարազաթումբի գravում ադրբեջանցիների կոգնից, որ որի համերաբար ես ունեմ հատուկ տեսակետ, ասել եմ, բնդում եմ։ Այդ կորուստներն էլ շատ ավելի կարևոր էր аվելիըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը Аба, իրենք ազատամարտիկներով առանց ուտալու էդ հարցերը գլուձեմ, որի արդյունքը եղավ այն, որ ոչ թե տարածներն ազատագրվեցին, այլ մեր ազգային-ազդագրական պայքարի զինվորական թևի ներգայացուցիչը netvets band։ Եվ սա ոչ Սարգսյանի, այսօրվա նրա յերազած, ուրեմն ռեժիմի վերադարձի մարդկանց պետի հիշեսնել, որտեղ սրան հնա պատասխաններ էլի մեր հայրենիքը գրավե հայտնի եք տարածներ վերադարձնելու վերաբերյալ։ Չեր կարասնեն, ումենսա ժողովրդի զայրույթը բարձրացրեց, այդ շրջանում բոլորը տեսան, որ չհայտարարված բادرազումի պայմաններում ճիշտ է բանակը կռվեց իր զորահրամնատարներով, իսկականների մասին է խոսքը, իսկական զինվերներն ու քաղջյա աննախատեպ օրինակներ գրանցեցին, բայց մինչեւ հիմա մի ժողովրդի համար հասկանալի չէ։ Մենք Հայաստանն է որպես հանրապետություն այդ օրը պետություն ունեն էինք, թե չէ մենք Զինվարtsc ուժերի գլխավոր գլխավոր ուրեմն հրամանատար ունենինք թե չէ եւ գիտեք որ գլխավոր հրամանատարի վերաբերյալ հազար մի քոս ակցիաներ կան որը նաեւ դժգամությամբ է փորձում պատասխանել հանրազգային նիստերին ազգային ժողովի ինչպես նաեւ գլխավոր շտաբի պետը որը դասալիքի նման դասալիքի որտեղ չի կարող ուրեմն գլխավոր շտապիպետը ք մագիկո պատասխանել եւ որովե հանձնաժողովը պատասխանի չտալ եւ ահա այս մարտա փախտ 10-ալիքի նման փախավ իր հայրենիք, որի հանձնարարությունները հավանաբար այդ օրերը կատարում էր։ Մի խոսքով սա ժողովրդի հիշում եք իրադարձությունները լրաց հետո ու եղավ ուրեմն սասնա ծռերի աբստամբություն, շատ դաժան եւ հառահեղնի գործողություն Այժող ղավարտի փոքր ընդ ներկայության դրսևորման իմաստով սարի թաղ, abstandության ճնշում, իրադարձություններ, ուրեմն Սասնա ծռերի, ուրեմն այդ աննախատեպ, ուրեմն հերոսական քայլի առումով եւ այլն եւ այլն եւ ուրեմն ղեզորդի մեջ ալիք առ ալիք օր օրի որ, որ, ծառացող խնդիրներ, որոնք ուրեմն տանում էին ջկ նաժամի խորացում։ Ну չեր կարացնեմ, հետո էսպես ժամանակները շարժվեցին առաջ եւ ահա հայտնվեց ուրեմն երիտասարթության շրջանում ազգային ժողովի падգամավորների կոգնից կազմակերպված մի խումբ, որին գլխավորում էր այսօրվա Հանրապետության վարչապետը, որոնք քայլելով Գյումրիի ցեղան ճանաբար դեպի Երևան եւ տեսնում եք որ այսօր եթեւ հետ ենք նայում իրատարություններին tactip կանչափազան հետաքրքիրը ընդառած սովետական նախկին KGB-ի ձինքերի ավանդույթներով աբրոխ քաղաքական ռազմական ղեկավարության համար նրանց ընդրած ցանցային байկարի մեթոդը որը քաղաքագիտության խաղախ հեղափոխության հաղթանակի վերաբերյալ ուրեմն սա ունակն կալիբերես ռեժիմին չեր կարասնեմ ռեժիմը +6։ Եվ ուրեմն ես կան եթե գումարում ենք սրանց, տեսեք ես սա ժողովրդի հuzումների շրջանն եմ ցույց տալիս, այդ բոլոր պայրաականերով ասելով հետևյալը, որ այդ հեղափոխությունը, որ օբյեկտիվ ընդհաց կու վեր, ta որը մեկը չեր կարող կազմակերպեր եւ որևէ մեկի կարողությունը չէր այդ շխտան սանձа զերծել եւ կարողանալ վերասկողության տակ բահել։ Եվ ահա այս 7000 արդյունքը ինստուտում է որ մեջները շատ լավ քաղաքագիտության տակտիկայի, այդ բաժինների ստրատեգիայի, տակտիկայի, բաժինների իմացողներ կային, որովհետեւ շատ է տակիր գերարված խաղախաղապողջար տակտիկան, որի ուրեմն տեսական երլակետը մեկը շարಬಿ աշխատանքներ, մյուսը ուրեմն Գանդի կամ քնդական դեմադրության խաղակ դեմադրության Սանտայագրա այդպիսի մի կոնցեպտիա կա իմացություններ։ Այս շրջանում ես իմ գոլեգաների հետ մայրջական համալսարանի քաղաքագիտության ամբիոնից նստած էկրանի դիմաց Facebook-ի օջանդակում ենք, օգնում ենք, ոհկեորում ենք, նաև ինքներս ոհկեորվում ենք, որովհետև թերապևուտական ընթացքի մեջ տեսնում էինք հայկական վիրեպետականությունների ամբրափնդում, ռեժիմի տապալում եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը ծեր աճկի եղավ եւ սա այսպես, եթե ամփոփիչ ասենք, եղավ 14 թվականի աշնանից, եթե ճիշտ եմ հիշում, ուրեմն 14 թվականի ուրեմն աշնանից մինչև 2016 թվականի շրջանը 16 թվականի շրջանը ուրեմն այդ ընթացքը տարավ ռեժիմի տապալման։ Հիմա կանգնանք ուրեմն իսկական ぼванտագուչանը կանք հեղապողությունը կատարվեց ն կարխոսով Քայլարա Մերժի Սերժին։ Եվ ուրիշ ոչինչ ոչ չի եղել ըստեղության, եղել է սա մնացած տակտիկայի հարցերին եղել Եվ ասպէս ուրեմն քայլարվեց Մերժևեց Սերժը այդ ուրեմն սեր, ինչքան հեղափոխություն է հերացավ Բունկատարման շրջանից Մերժի Սերժին ուրեմն կոարկախոսը եկավ հանգեց բացառապես կարծես թե անձի հերացմանը որը ինքնին սխալ էր այդ պատկերացումը ինքնին սխալ է, իսկ հեղապողչյան եւ մեր պետական նության ապակայի իմաստով չափազանց սխալ կարող է լինել, եթե է դվյալ, դա նեղ ընկալում ունի։ Հիմա շարունակենք հետեւյալը՝ դա հեղապողություն է թե՞ չէ։ Սկսվեց, իհարկե, հակահեղապողություն կոչվածը, որ այդպես անվանենք, պայմանական առաջին օրերի շշմած էր դիմադրության կարողություն չուներ կամ զրկվել էր Աշ찬աբեր սկսեց հեղափոխության խաղը ընթացքից կամ հեղափոխության ղեկավարության խավշյա հա գործելածևից ողքեորված աշ찬աբար գլուխ բարձրացրեց եւ սկսեց ասված կներեք բարի համար հայկական բազար հեղափոխություն է թե՞ չէ հեղափոխություն է ասեմ ինչու հեղափոխություն իր կլիմինացիային հասած ու քիշում եք մայիս 10 ուրեմն 8 թվականի մայիսի 2-ին Երբ համայն հայոց աշխարհով մեկ սապիտի այսօր հիշի հենց ոչ թե ընդդիմություն կոչվածը կամ գողապետություն իր բարაგլուխներով այլ հեղապողական իշխանությունը պիտի հիշի որ համայն հայությունը այդ օրը գործատու լարեց հայաստանի մասին չի խոսքը հայաստանի հանրապետությունը երրում էր երրում էր արցախը իր բազմաբովանդակ բայրի բաներով ջավախը կանգնած էր ուրுமան Հերապողության կողքին չեմ ասում, այլ նաև հայկական խոշոր կենտրոններ եւ այլն եւ այլն։ Ես նույնիսկ հիշում եմ այդ գործադուլի օրը, երբ փագվեց նաեւ Օտանավակայանը։ Ես կարող եմ ասել քաղաքագիտության փաստարման իմաստով հետելել այնը, որ աշխան հազվագյուտ հեղապողական ակտեր են լինում, երբ փագում է Օտանավակայանը, ուրեմն նավահանգիստ կամ ռազմավարական նշանակության մնացած ուրիշ օբյեկտներ։ Եթե ես հարց եմ տալիս, եթե մենք ուղև ենք, ես շահագրգիր չենք կամ դգետ չենք։ Ուրեմն, եթե տահեղապողություն չի, բա ինչ է, եթե ուրեմն Կալիֆորնիայից Սիդնեյ, ուրեմն Մոսկվայից Վլադիվաստոկ, ես հիշում եմ Իռլանդիայից, Չիլից, որովհետև ես այդ օրը Նոյանտապանով ոտով ժամային ներկարցեն ոթով քայլելովիչը հաստանոյան տապան եւ այնտեղից հարցազրույց տվեցի որի նպատակը մեկն էր ես իմ կարծիքով ճանաչելով քիչ շատ քաղաքական ռազմական ղեկավարության այն մասին ովքեր հայաստանի իրանական կյանքի ակտորը տերերն էին կարծում եի հետեւյալը որ սրանք չեն հափսոսած եր սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը օրինագին հետևելով քնդակարության կամ ռազմական գործողության հրաման հաստատ կտա։ Ես չէի կասկածում դրան, դրա համար մեջ ստագնապ կար, երբ ես այդ կարծեմ նոյան տապաններ ժամը 10-ին 11-ին ամբողջ հայությանը դիմելով կոչ եի անում շրջաբաթեք հայաստանի դեսպանատները։ Ուրեմն սփյուռքահայերի mass-ին է խոսքը կամ մեր հայրենակիցները, ովքեր դրսում էին ապրում, ովքեր քաղաքացիներ են, դիմեք Ձեր պետության հեկավարներին իսկ ովքեր հայաստանի քաղաքացիներ են դիմեք ուրաման հայաստանի դեսպանատներ հյուպատոսեր եւ պահանջում է պետք է լինի ռեժիմը չպիտի փորցի ռազմական եւ տեխնիկական այսպես գագբիի հայտնի խանոցներում այսպես մշակված տակտիկական միջոցներ մեթոդներ կիրառի եւ հեղափոխ ժողովրդի դեմ ման որտեղ հիմնական զանգվածը ուսանող երիտասարդությունները նրան նկատմամբ այսպես ոխելից կամ բաջիշ գործողություններ իրականացնի։ Ուրեմն այսպես կուլմինացիան այդ օրներ, բայց մենք գիտենք, որ հեղափոխությունը, որը մենք ընդհացն ունեցա, մի խոսքով հաղթեց։ Այսպես ես դիտում եմ բոլոր նրանց, ովքեր տեսության այդ կապ ունեն, ոչ թե քաղաքակտության ֆոկուսնիկներ են, կամ այսպես ասեմ, հա, մարդիկ, որոնք ուրեմն իրենք իրենց չգիտեմ գործը բանը թողած իրենց հայտարարում են ուրեմն քաղաքագետներ եւ այլն եւ այլ ես սրանց հարց եմ տալիս եթե սա վերսնում են նոեմբերի ուղղաթերի խոցման դեպքերից ըստ ընդհանրացում ապրիլյան պատերազմ ներհաջողություն կամ անհաջողություն նախագահի անհայտ գործողության տեսակետ անհասկանալի վիճակ եւ այլն եւ իշխանության փլուզում եւ աս վեսս ու դեմ ես կարծում եմ որ սա Հեղափոխության ակտեր, որի գուլմինացիան ասացի մայիս երկուսյան համահայկական, համամոլորակային ընդվզում էր, ասելն կրկնում եմ, որպես չերկարացնեմ, ես աշխարում չեմ իմանում որևէ չգիտեմ որևէ ժողովուրդ, որը կանգնի հայերենի պետականության թիկունք Ա պետականությանը դավող ռեժիմի դեմ հակապետական ուրեմն երկիրը քայկայած, պատերազմը տանուլ տված, բայց ժողովրդի կողմից շահված պատերազմնի παραկայում եւ կանգնի աշխարհում եւ տապալի որևէ ռեժիմ Մերժի, Սերժին։ Հիշեցնում եմ, գարքախոսը 1-ն էր, Քայլարա Մերժի Սերժին։ Եվ այսպես ուրեմն, այս տեսա կասկադ չի կարող լինել եւ որևէ մեկը կարող է կի մասազներ փորձագիտական քննչան ուղարկեք, գուզեք Մոսկվայի համալսարան, ուզեք Harvard-տուղարկեք կամ որևէտեղ, որ որտեղ ուզեք ասել, այս փաստերի վերլուծությունով դες կպատասխանեն, բայց ասել է, ես ձեր բա մի բան կա, որ ծավալվես մի գործողություն մարտկանց կողմից, որոնք փորձեցին parzner նպատակ, ուրեմն մերժել հեղափոխության ակտը, խեղաթյուրել այդ ամբողջը, ինչի համար parzdarsav հետո նպատակը մեկներ, վերադասնել իշխանությունը եւ ցույլ չտալ որը մեն պատասխանատվության այն մարդկանց, որոնք ռեժիմի հենասյուներն էին։ Խոսքը գլխավոր դեմքերի մասին է, հիմա էլ բարձվում են, սրանք ամեն ջանք թափում են որովևէ կերպ ժողովրդին չվերադարձնել հայրենի պետականության եւ նոր ազգային ունեցածքի ստացվածքի կողոպուտը։ Ես վստահում եմ, որ եթե նույնիսկ այս կոռոպտացը, պատիժը, որ պետք է հասնի ըստ օրենքի եւ հասնում է հաստատ Կորեայի հարավային օրինակը հիշեք, ուզում եք Սինգապուր հիշեք, Ուռմուզում ու եք հիշեք, եւ ան եւալան ուրեմն, եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը այս կամ անկերպ ինք համառան հասկանալի ձևով չգնալով արմատական խայլերի ասուղությամբ, Նաչանի հաստատ եկող մնացած ուրեմն եկող իշխանությունը այդ հարցը կլուծի, որովհետև դա հնարավոր բան չի։ Ինչու եմ ասում, որովհետև Ժողովուրդը եկավ, հիշում եք չէ, հավաքվեց ղիրարեց Հայաստանի Հանրապետության գլխավոր հրաապարակում, որին ես օջախ եմ անվանում հայկական եւ դա տեսեք օջախի տեսք ունի, դա հեղապողությունը Խուրայի մեջ է ստեղծ արված եւ վարչապետ ընտրեց Նիկոլ Փաշինյանին եւ ի՞նչն էր հարցը։ Մերժի Սերժին Բանաձեւը նավերացեց պատվիրակուչա պատվիրակելով հետեւյալը։ Դարձնում եք քեզ իշխանություն Գալիս է իշխանության, կատարում է ժողովրդի պատգամը, պատգամավորական պատգամ ստացավ, կարողանալ երկիրը մաքրել, ուրեմն գողապետության, παραգլուխներից Հայաստանի 마ֆիան ջնջել, ծովահերեշը ջախջախել եւ Հայաստանի զարգացման դեմոկրատական աճածը վերցնել։ Ես կարող եմ Ձեզ ասել հետեւյալը բարեկամներ, սա ուրեմն հեղապողիչ ակտից հետո Նորից քաղաքագետներին եմ դիմում։ Ուրեմն, տեսեք, հարցին չի ախտորոշվում իմաստով, սա անմիջական դեմոկրատիայի իսկական, բանը, ղիրառություն էր, տա այնբիսի ժողովրդավարության ղիրառություն էր, իր մոդելը իմաստով խասկացության, ինչպես քույների կողմից պեպուլիստերում իշխանության ձևավորման ակտներ։ Տա այնբիսի մի դեմոկրատիա է, որի մասին մանանդյանը խոսում է, եւ որտեանվանում է ռազմական դեմոկրատիա որը մեն այդ բիսի արտահայտություն կա եւ մեր խոշորագույն պատմա բանը ենկերսի աշխատանքներից ինչ որ իմա ձեզ համար τα կարեւոր չի դիտողություններ անելով նանվանում է հայկական դեմոկրատիան ռազմական դեմոկրատիա ես այսօր ընդում եմ որ հայաստանում դեմոկրատիան այս տեսակը պետք է կողքի դրվի սահմանափակվի եւ պետք է իրականացվի եթե պատմական արմատը նկատի ունեք որպես չասե կոտար երկրներից ներդրված գաղափարը կամ ուրեմն ու օտար ուժերի գործողությունը երկրում պետք է իրականացվի ռազմական դեմոկրատիա, ժողովթավարություն։ Ինչի համար, որովհետեւ մենք ցեսհիդ միասին ակնհայտորենes դժվարին օրերին, վիրուսայինը, ըը, հաստորեն հեղապողությունը տանուլ է տալիս, հեղապողությունը տալու է տալիս, գործել է հասել է նրանո, որ Գողապետությունը միջազգային օրենք կազմակերպված ծevo կարելի ասել ներկի ռեակցիային ամբողջ թափո խնդիր է դրել։ Սերժ Սարկսյանը չպետք է պատասխանատվության ենթարկվի։ Դես է քարծին չի մեջ է։ Որಷ್ಟե արդարատադություն պետք է իրարվի, այլ չպետք է նա պիտի դատարան չմտնի եւ դատավարություն չպիտի լինի։ Ես կարծում եմ որ հայ հայտյան խնդիրն է։ Սերժը մերժած է ռեժիմի ամբողջական նիմաստը, ոչ մեն Քոչարյանը պետք է պատասխանտա օրենքի տարին համապատասխան, իսկ եթե օրենք արտարադատության իր առումով դարթարացնի նման, որը մեկը դեմ չի կարող լինել, այս իսկ այլև իսկ Սարգսյանի պատասխանատվության հարցի բազմաման խնդիրը մնում է։ Այսինքն, քանի այս հարցերը չեն լուծվել, քանի այս հարցերը խնդիր չի դրված եւ առաջի շարժվել, հիշեցեք, որ հեղապողությունը իր հիմնական քննի մեջ Մանացել է չլուծված, քայլարա, մերժ Սերժին։ Սա նշանակում է ոչ միայն անձնական, հարց անձնական չի, նաև անձնական է։ Ուրեմն, սա ծավալվում է, տեսեք, տնտեսության մեջ, տնտեսության մեջ ծավալվում է, սոցիալական հարաբերությունների մեջ, սոցիալական արթարության վերականգնման խնդիր կա, աշխատույթի մեջ սա նշանում է գողապետության շրջանի ես քրեհիկ հակամշակույթի հախտահարում եւ ես պահանջում եմ ասում եմ նաեւ ձեզ այդ միասին որ հայոց լեզուն հայաստանի քաղաքական պատմությունը հայաստանի մշակույթը հայաստանի քաղաքակրթությունը եւ հայ հայկական առարչագործական այդ ամբողջ փապուկուժը պետք է վերականգնվի վերutcnow մեջ որը մեկ իրավունք ունի աղճատել ոչ մեր լեզուն ոչ ուրեմն մշակույթը եւ այլն ուրեմն մշակույթի էդ խնդիրը մնում է նաեւ Պաշտպանության բոլորտում մեր բանակը պետք է արդիականանա, նա պետք է ունենալ ժամանակակից լավագույն ուրեմն տեխնիկա եւ այն էլ բոլոր հասկանալի, բայց մեր բանակի ոքին պետք է լինի ճափազանց բարձր եւ այդ բանակը պետք է ունենա մի միջավայր, որտեղ երիտասարդությունը ոչ միայն ռազմական գործ կսովորի, այլ նաեւ endեղից բարոյապես կվերադառնա հզորացած եւ տեխնիկական գիտելիքների տիրապետած։ Երสาร քնդիրներն են, որոնք հեղափոխչյան քնդիրներն են։ Հիմա ինչ չեմ ուզում ասել։ Մենք սրանք կարող ենք հասնել թե ինչ է։ Կարծում եմ, այո, նորից կրկնեմ, նույնիսկ այն բառակայում, եթե եղած այսօրվա ռեժիմը չկարողանա ինչ-ինչ անդամանքներում հասկանում է, տեսնում են բոլոր դերերից Դավիթ, դավատրություններ, այսպես քաղաքարոշչություն, ուրեմն ինչ են ասում, հա, այդ աննատ-աննատ ա տակացնել եւ այս միջավայրը առաջացնել, այս բոլոր եթե մենք տեսնենք, բայց մենք էլ պետք է հասկանանք որ մեր հայրենիք հետ ընդհանրապար չունի եւ վարչակարգը պետք է հարցը լուծի, եթե չլուծի, պետք է վստահություն ունենալ որ առաջի հետո հետագա սերունդները հարցը գլուծեն։ Հայ ժողովուրդը եւ Հայաստանը նահանջի հնարավորություն չունի։ Ես Հայաստան ասելով հասկանում եմ հետեւյալ, այսօրել Արցախում ընդրուチュներ են որը մัน ինչ լինի չրնի բարեկամներ։ Ինչ կարող որևէ բան լինել, որ Հայաստանի հանրապետությունը գերակա չլնի։ Ես ասեմ հետեւալ բանը, որ վերջին օրերս գիտեք աննդատ Արցախի հարցի վերաբերյալ ճապազան ցուր քննարկումներ են գնում, բայց այստեղ հարցը առավելքան բարձր, նա խնդիրը շատ արեստականորեն ուրճացվում է, ինչիշ -ինչ մապճարով -ինչ որոշ մարդկանց ամբիցիաների համար հավանաբար, նաև որոնք գուցե եւ ուրեմն նախին ռեժիմից հովանավորություն ունեն, գੁੱցե եւ արտասահմանից հովանավորություն ունեն, բայց այս բոլորը առոչինչ չէ հայ ժողովրդի համահավաք կամքի դիմաց։ Եվ այստեղ բանացեվը 1 է։ Ուրեմն Արցախը կլինի Հայաստանի կազմում որպես մարզ, ինչպես ասում են, թե Հայաստանը Արցախի հետ միասին կկազմի Արցախ Հայաստանի, կկազմի ֆեդերատիվ պետություն այնպեսին ինչպեսին ասենք Բավարիանը Գերմանիայի կազմում եւ այլն, բանացեվը հստակ է 1 է։ Արցախի հանրապետությունը միանշանակ ճանաչում է Հայաստանի հանրապետության գերակայությունը, բացարձակ գերակայությունը բոլոր ոլորտներում։ Ի՞նչ կարող հավասար լինել երկու հանրապետությունների հավասար միություն։ Կարող է կա եւ կա Հայաստանի հանրապետություն, որը գերակայություն անվերաբանորեն պետք է որ ընդունի ցանկացած եւ պիտի ուրեմն ուրիշեր քի կարող լինել Հայաստանի, ի՞նչ գիտեմ Սպուրքի Արցախի եւ եմայ, եւան եւան այստեղ ապրող մարդիկ։ Հայ հայեր, ուրեմն Բանաձևը հետեւյալն է, է շփոթ չառաչանա։ Թե չէ իսկ եթե տեղական ինքնակառավարում եւ այլանի հանրապետություն ես բոլոր երկրորդական հարցը։ Բանաձևը Բանաձևը կրկնում է Արցախը անվերապահորեն ընդունում եւ գնահատում է Հայաստանի հանրապետության բացարձակ գերակայությունը բոլոր ոլորտներում։ Այսպես այս բանաձևը տարածվում է միան նշանակ Արցախի հանրապետության վրա այս բանազեւը վաղը տարածվելու նախիճեվան Հայաստան վերադարձող նախիճեվանի վրա այդ բանազեւը տարածվում է Ջավախքի վրա եւ այլն հայաստանի հանրապետության հետ հավասար մրցակից որևէ պետականություն հայկական չի կարող ունենալ բացի այդ պետական չան տարերը կարող են տարբեր ձևով լինել եւ սա ժամանակի հարց է այսինքն ապդմությունն է լոզում թե ինչպես կարող են լինել հիմա ցնենք առաջ ինչ չեմ ուզում ուզում եմ ասել հետեւյալը բարեկամներ ինչու ենք մենք խարխապում եւ ինչու չի ստացվում ինքնին պետք է հասկանան որ սա Հայաստանի ᱥանրապետություն նկատուն է մարսախի տարածք եւ մնացածը ապականված սովետական նախկին շրջանի եսպիտիրույթի շրջան է սա այն շրջանն է որտեղ ուրեմն ռուսականությունը պատմստով ես շահովրդի է դորեւե հարճունեմ Ռուսականություն իշխանությանի մասով շատ է արմատակալած։ Նույնիսկ ճարմանալի է Ռուսաստանը վաղեց բոլշևիկյան շատ ավանդույթներ իրենք մոռացել են, բայց դրանք շատ մեծ ավանդույթով պահվում են եւ պահվում են, են նաեւ ռեժիմի կողմից։ Ուրեմն մենք քաղաքագերտական վերականգնման մեծ խնդիր ունենք։ Ինչու՞, որը հետ է տամեզ մաքրելու եւ երկրորդ մասը, եթե մենք ուզում ենք հավտարել եւ պետականությունը ծավալվի եւ այլն եւ այլն մենք պետք է մեր հին ոստվազներին կյանքի կոչ ենք, որոնք կդառնան ուղենիշներ նոր պետական լիչան վերականգնման եւ նրա բարգավաճման զարգացման համար։ Դրա համար առաջարկում եմ հետեւալը։ Լավագույնս ուսումնասիրել Արտաշես մեծագործից ինչեւ Տիգրան մեծ ընդաց մեր պետականչան զարգացման շրջանը եւ ճագերներուն կուրկեր որոնել էստեղ։ Ոչ թե օտար αφերում, այլ հենց էստեղ դուք պետք է իմանաք որ արտաշեսյան դինաստիայի հիմնադիր արտաշիս մեծագործը ուրեմն այն արքան էր որ առաջին անգամ հայաստանի տարածքը ամբողջականացրեց բացի 4-րդ հայքը այդ 4-րդ հայքը ցայն արքան էր որը մեր գիտակցության որ մեջ տեղադրեց սահմանակարը եթե ես ասում եմ քուրարաքսյան հայաստան եւ հայաստանը պետք է դուրս կան բանան քրի բնագծեր արաքսիի միախառման Իմ գաղափարը գալիս է մոդելի իմաստով Արտաշեսյան հարցադրումից, ուրեմն Հայաստանն ունեցավ համանակարեր եւ այդ համանակարերը դրվեցին ամբողջ տարածков Պոնտոսից Հայկական Տավրոս, Հայկական Տավրոսից մինչեւ Զագրոշի լեռնաշխտ, Կուրարաքս եւ այլն եւ այլն։ Ուրեմն սա, տեսեք, ի՞նչն է վեհությունը, որտեղ հիմա պիտի ասեմ, երեւի ես ծանր օրերին կորոնավիրուս եւ այլն ված ցանը որերին է որ ծնվում են մեծ առաջացնել աշխարի բոլոր այդպիսի դեգերում այդպիսի բաներ շատ են եղել։ Եվ տեսեք, այս արքան ինչ արեց։ Ուրեմն հասկացավ, որ տարածքը ամբողջականացնելը շատ քիչ է, չնայած դա շատ կարևոր է, չէ՞։ Ուրեմն մենք հետո ունեցանք դիգրամետիկ այսրություն, որը բազավորվեց իրա պապիկի ստեղծած Հայաստանի ուրեմն տարածքի վրա։ Առաջին անգամ նանորից արեց շատ բաներ, որը Եթե սա հայկական լեռնաշխարհը որը բնակեցված էր հայկական տարրով ազգով ժողովրդը ոնց կուզեք ասեք թե էթնոգրաֆները կամ մնացած մասնագետներն որոշեն հարցի ինչու՞ն է նա առաջին անգամ հասկացավ մի բան որ առանց մշակույթի peduchun չի կարող լինել հնարավոր вань չի հիմա ես ցեզ ասում եմ առանց հայոց լեզուն մաքրելու առանց այդ բոլոր պլտոսները կտրելու հասկանում եք առանց աշակույթին գիտությանը կրթությանը զարտալու Հայաստանի Հանրապետությունը չի կունենալու բացառված է ուրեմն գողական պարկեր ուրեմն ցածր աշակույթ որտեղ հակաաշակույթ է եւ մասնավորապես մասնավոր հերոստանգերությունների մասին է որոնք հակապետական հակաժողովրդական գծեն բարում իրենց ուրեմն կամ դիտավորյալ կամ ոչ դիտավորյալ կատրերի տքի դուցյան, չկրտսվածուցյան, պատուչու չիմանալու, օտարափե շատ նայելու եւ այլն առումներով։ Ուրեմն, Ատաշեսն ասեցի ես պես, ասեց պայմանական եմ ասում, որ առանց աշագույթի Հայաստան չլինելու եւ առաջին անգամ երկրի դռները լայնորեն բացեց հունական աշագույթի դիմաց, որտեղ այն ժամանակվա համաշխարային քաղաքագերճան գակատը Որ ման այդ օրերին Խոնաստաններ, որի կողքին Հայաստաններ։ Տեսեք մենք ում կողքին ենք եւ ինչ են անում։ Եթե ուզում եք իմանալ էսպես Ամերիկայը, այսօր <body> Չինաստան եւ այնes հարաբերությունները տեսեք։ Ուրեմն ի՞նչ արեց։ Եվ այդ աշակույտը միախառնես տեղի ազգագրական եղած աշակույտի հետ մենք գրավոր խոսք ունենք այդ օրերին եւ Հայաստանն սինտերվեց աշակույտի այն նախատիպը, որի արդյունքները դուք եթե այսօր վայելում եք, եթե բարձր աշակույտի մեջ եք գտնվում։ Ուրեմն ասել նայտ տնտեսական շինարարչի Այսօր առաջին անգամ հասկացավ հետևյալը, որ երկիրը եւ ժողովուրդը համակները պետք է հող ունեն։ Ուրեմն, սա ուրեմն Հովիկ Աբրամյան եւ այդ լատիֆունդիստների համար եմ ասում, ովքեր տերտարան Հայաստանի, ոչ այդքան ուրեմն գաղնի ծevo խարդախություններով Հայաստանի մշակելի հողերին տարածներին եւալ են։ Ուրեմն արքան որոշեց, որ համակներն ամ պայմանովը պետք է հող ունենան։

ջարիտները, անասունների բախման վայրեր, անտառներ եւ այլն ընդհանուր կոլեկտիվ տնտեսության համար։ Ուրեմն տեսեք հիմա արտաշես արքայի մտածումը, այսօրվա իրականությունը Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն եւ ես պես բանակի մասին եւ այլ ինչ եմ ուզում ասել, որ դրանք ինքնի հասկանալի են, եւ սա դինամիկ համբետության մոդելներ, որի ուրեմն παραկայում հետո գիտեք, ուրեմն որ Հռոմը հաջուքով որ գործ գործակցեց Հայաստանի հետ եւ եսպես ինչպես որ ասվում է Պոմպեոսը հետո Տիգրան Մեծի հետ կամ Տիգրան Մեծը Պոմպեոսի հետ հարաբերություններ Հայաստանն աճեց երկու-չորս եր, արքաների շրջանում եւ արձավ կայսրություն, որը ուրեմն քաղաքակրթական արումն նա նման չեր այդ կայսրությունների։ Այդ կայսրությունը Ուիեւսա դիգրան մեծի փառահեղ, ասպես ասած, նվաճումներ։ Ինչն է, աթոսն ասում է, որ պատմաբան, ինչու եվրոպական հարցի ցալիս եւ պատասխանում ինչու եվրոբացի պատմաբանները համառորեն լավ չեն տեսնում դիգրան մեծին։ Ասում է հետեւալavor, հետեւ, եթե հետև նրանք իրականում գնահատեն, կամ կարողանան գնահատել դիգրան մեծի մեծությունը, Նրանց ասում իրենց կայսրերն ու կonsulները կդառնան գաջաժներ տեգրամ մեծի հետ համեմատուչան։ Հիմնիչը ու էսքանով փակում եմ հարցը, ուզում եմ ասել մենք ունենք ամեն ինչ, մենք այն թահ տեսակետը, որ 100 տարի որ պետություն չենք ունել, ու ազգատավը, տկետը, չափազած վնասարար եւ օտար նավաճողների համար լավագույն ձևը մեր ժողովրդից ստրկացնելու 7000 արջան ուղղգները բանի համար, մաշելու համար։ Եվ ինչ եմ առաջարկում ձեզ, այս mass-ը շատ լավ յուրացնել, մինչև քրիստոնեության ընտունում եւ որ մշակութային սինթեզ եղավ եւ Հայաստանը տարած أشերջանում ճանանալով պետական նախկին հضورությունը դարձավ ուրեմն քրիստոնեության ջահակիր եւ էքսպանսիա ած աշխարհում է, երբ քրիստոնեությունը տարածեց աշխարհում եկես առաջարկում եմ մտածողության մեջ վերադառնալ ես չափանիշներին եւ դուք կտեսնեք թե մեր ժողովրդի ինչեր կարող է անել իր բազմական զարգացման ընթացքում դրա համար նաեւ կար եմ տեսնում եմ որ նայողներ կան ենթադրում եմ եսպես եթե մենք ազգու ժողովուրդ ենք եթե մենք ունենք մեր ժողովրդի արժանապատվությունը նաեւ ֆիզիկական ուժը բարձրացնել քաղաքագերտական դերակատարությունը Ացաննալ հետեւյալ առաջարկն ունեմ։ Եթե կարող ենք վերեք էսպես Հոլիվուտում, էսպես շատ Լաս Վեգասում, ես գիտեմ որ խմար խաղացող հայեր շատ-շատ կան, բայց այդ խմարի փողերը նայում Ռուսաստանից գնացող հայեր, միլիոններ են ծախսում ընդեղ, այդպես պատում են եւ Հայաստանից եւ այլն եւ այլն։ Ուրեմն վերեք ստեղծեք մի հանճարժոգ եւ մի ֆիլմ անեք Արտաշես մեծագործի վերաբերյալ դա ուրեմն Դամի ովը այդ լուսավորություն եւ հայրենիքի վերագրման գործերանում որ այդ ամբողջ տարածաշրջանում դուք տեսեք որպես փափուկուշ որը ռազմավարության լավագույն սկզբունք է տեսեք արտաշես ուրեմն մեծագործի կամ աշխարակալի ինչպես գուզեք ասեք դա բազմաթիվ ամներ ուներ եւ այդ ֆիլմի միջոցով ինչպես նա թեվածի Որ ման ամբողջ երկիր մոլորակով կպծտվի, բայց որը պետք է լինի այնպես մի ֆիլմ, մի շուտին գլատիատորներ, որը թափառես էստես ճակերտներում, երկրագնդող մեկ եւ հիացմունքեր առաջացնող տիտողների մեջ ստեղծեք բարեկամներ։ Այդ խոմար խաղացած փողեր ոչինչ են եւ դուք ասի խաղացողների բադնությունն էլ ոչինչ կգտնենք։ Կմնա կոնե բադնության մեջ այդ շատ լավ միջոցը բանկ կլինեմ։ Մի խոսքով անցնենք առաջ։ Հիմա չէ կարասնեմ, ըստ որ մենք պետական կառուցման պետության կառուցման իմաստով նահանջելու ոչ միտեղ չունենք բացարձակ նկատունեցեք եթե այսօր հենց այսօր այսօրվա իմաստով եմ ասում տեսեք ազատություն ռադիոգայանը հաղորդում է լացակումած մարդկանց լացակումած ուրեմն ինտերվյուներ երբ մարդիկ ասում են չենք աշխատում ինչով ապրենք եւ չկա ոչինչ սա էս գողապետությունը խոհագի ձեր աչքի առաջ թռրել է ձեր իրականության առաջ Եվ տեսեք պալատների ճոխությունը, Հայաստանի պալատների, բանակի ցանրագույն մարտական գործողությունները, ժողրդի ժողովրդի աղքատությունը եւ այն հերանկարը, որ կորոնավիրուսի ժամանակային առումով երկարացման դեպքում որը սпасում է մեզ, ես չեմ ասում դա վախեցնելու համար, ես ուզում եմ ասել այն մարտքանց ովքեր երեք երրորդ երեք նախագաների ժամանակ Հայաստանը առավարել են սրանց ոչ ռային ուղղերի ոչ ռային արチュնքները մի կողմում աղքատության, աղրելի, դևերացում հասարակական զանգվածի մեջ մյուս կողմում ճոխություն, հարստություն եւ իսկ կողմում իշխանության տարունակ վարկագից առաջարկել եմ ընդումեմ երեք նախակաների ունեցվածքը պետք է ազգայնացվի, պետականացվի անպայմանորեն նաեւ այն varchar պետերի կամ նախարարների, բուլկիների եւ այլ որոնք Ուրեմն երկրի կողոպուտի հաշվին հասնաբաշխական թվերով ասում են գումարներ ունեն եւ հարստություն։ Դիտիստեղ մի վոնդ, որբեսիտա զարգացման վիֆոնդ լինի։ Ան պայմանորեն երեք նախագաների ազգային ժողովին եմ դիմում՝ դուք պարտավոր եք երկրի տեր կանգնելու։ Ձեր այդ ման ուներ, հարցերի քննարկումը չգիտեմ ինչա դա ձեւ գործն է, բայց ռազմատacticական հարցեր պարտավոր եք լուծել ենք պետք կունենան զարգացման ֆոնդ, ասեն ինչի համար։ Բայց նաև ժողովրդի սոցիալական խոցելի խավերի, որոնք շատ խոցել են, խոցելին ասած, այդ բառը չի։ Եթե որ առաջարկում են 10000 դրամ, չգիտեմ ինչի համար, հարց է, իսկ ո՞վ է տեսել 10000 դրամով, ասենք, էներգիայի օգտագործում եւ այլն, նման բաներ։ Ուրեմն այս խոցելի խավը պիտի ապահովվի անպայման եւ այդ կողացված ցեպագանությունը պետք է հետ բերվի հոսքը չի վերվում բիզնեսի աշխարհին։ Բիզնեսը պետք է պաշտպանվի, ուրեմն ամեն օրենքի, ամեն սրբության։ Եվ բիզնեսին որևէ մեկը ձեր տալու որևէ իրավունք չունի։ Բայց պետական պաշտոնյաներ մասինը խոսքը երկրորդ մասն եմ ասում։ mm -hmm. Բոլոր նրանց, ովքեր երկրից փախել են, որոշնակատմամ քրիա դан գործ է հարուցված եւ ուրեմն mm -hmm. մայր հայրենիք են գնացել, այսօր են կարելի ազգային ժողովի գումար ը ուրեմն ը նիստ գումարը եւ բոլոր եղած արս ունեցված կգե պետք է ազգայնացնել տեղ ու եւ պիտի հայտարարել ով քրեական պատասխանատվությունից խուսափելու համար կփորձի երկրից փախնել նույն օրը կսեփականությունը ուրեմն կազգայնացվի կպետականացվի այս բոլոր եւ մնացած այլ միջոցառումներ ես ինչպես թերքի ատում են ասում ես մեկն եմ ասում դուք تاسو հասկացեք, բայց սա պետք է լինի երկրում այդ մեր ժողովրդի պահանջ, աշխարհով մեկ։ Եվ հերիք է ասել, թե խոսողին լսող է պետք, խոսեք, կլսեն, չեն լսի ուրիշները կլսեն։ կլ Այդ հայկական հին կյանքի ուրեմն տխուր իրականությունից բխած այդ խոսակցությունները չտվեք։ Դուք խոսեք, խոսեցիք, ուրեմն Սերժիտեն, Սերժը լսեց, եւ այսօր կխոսեք, Սերժը նորից պատասխան կտա։ Եվ այդ ունեցվածը պետք է վերադարձվի։ Հիմա մնացածի մասին է խոսքը ես իհարկե սեփականության ձևի դեմ ոչինչ չունեմ ես ինքս քաղաքագետ եմ հասկանում եմ որ առանց սեփականության ոչինչ չլնելու բայց ասեմ նայեւ դաժան ճշմարտությունը դուք այսօր տեսնում եք որ Ուրեմն ճիշտ նաեւ մի pedagogicություն, որը ոչ մի կոպեկ ինքս եպականություն չունի, դրա համար է նեննիմը, որ բանկերի դիմաց կատարվում է։ Ինչ է ստացվում, ուրեմն մի ստացվել է Հայաստանում մի իշխանություն, որը որը եպականություն չունի։ Եվս ᱥեփական ճան վերաբերյալ խոսում են դիմա ճիշտն ու սխալը իրենք կարող են ասել, որ Հայաստանի Հանրապետության Կառավարության Շենգեն անկան սեփական աշնորացը եղել եւ եղ անն եղ եւ անն։ Սրանք ոչ նայեն պետի քրեական պատասխանատվության ենթարկվել։ են, Այն նաեւ ժողովրդին հայտի պետք է դառնան որպես պետական դավաճաններ, դավաճեր, որոնք իրենց նախաձեռնությամբ գցել ուրիշի հրահրմամբ արել են բաներ, որպես պետականություն չզարգանա։ Ասելիկս իմաստը հետեւյալն է, է. պետական ցեպագանություն պետք է լինի, կառավարությունը պետք է ստեղծի տարբեր տեղերում 50+1 չափով, որը մեն ձեռնարկությունների փայա դիրական մասեր, որտեղ ինքը պիտի ունենա վճռական խոսք։ Այսօր մենք ունենք ավիատիա, ունենք ցեպագան գործարաններ, ունենք ցեպագան հանքարդյունաբերություն, պատկերացնու՞մ եք։ Ոչինչ չկա, ինչու՞, որովհետև ինչ որով որ մարդ կান্স խմբերի ձերքին է։ Այդ մարդիկ ովքեր են, ինչ են, որ հային ոչինչ չնշանակում։ Ուրեմն, ça il est pas։ Հիմա ասեմ հետեւյալը, որ մենք ուրեմն կարծում եմ, որ սա բոլորը մեր լույսելի քարտն է։ Մեր ժողովուրդը չափազանց աշխատող է, նարթարության, նվիրյալ է, եւ դուք շարժեք աշխատանքի ձևը կգնա գործ առաջ։ Հիմա հետեւյալը առաջարկեմ հետ անում։ առաջ, հետ Ակնհայտ է որ կառավարության կառուցվածքը որը առաջարկվում էս նորից փոփոխության կարիք ունի։ Բարձե որ մեզ պետք է յուղատնտեսության նախարարություն այսօր եւ դա չունենք մենք։ Յուղանդեսիա նախարարություն երբ չվախենակ, բայց այդպես է։ Եթե կորոնավիրուսի խնդիրը շարունակվի, Հայաստանը աշնանը կարող է սովի խնդրի առաջ կանգնալ։ Իսկ առիինը կերագրող հողն է, որը սեփականատեր հայդնիչի ո՞վ է։ Այսօր հայդնիչի բառը տանյութ կա, դիզվառելիք կա, թե չէ դուք գիտեք որ որոշ հրաբարակումներ են եղել եւ ասում են որ այդ հրաբարակումների եթե կարծեմ 280 դրամ մլ լիտր սալյար կան է թե ի՞նչ, թա Հայաստանում վաճառում են 400 ուրեմն դրամով եւ այլն։ Հիմա թվերը կարեւոր չեն, ça բերում է մի բան ու եւ ազմաթի օրինակներ կտերի։ Կառավարությունը պարտավոր է ոչնչացնել հայկական 마ֆիան։ Հայաստանը ոչ թե դրսից է շրջապակված, Հայաստանը շրջապակված է ներսից։ Ինչ զբազմաթիվ տեղերից գալիս են հաղորդագրություններ Facebook-ի մասին, է, երբ ասում են Հայաստանի մենք ուզում ենք ներդրումներ հաստանալիչի դեսպանատներն ինչ են անում հյուբատոսարաններն ինչ են անում եւ այլն ես խորհուրդ եմ տալիս նամակները գրեք դեսպաններին պահանջեք որպես պահանջատեր եւ պատճեններն ուղեք վարչաբետին եւ նրա գրասենյակ ուրեմն մի դաթարեք եւ դաթարեցրեք այդ խոսացուն հասողին լսող եպետ ասեք կը լսեն չէ լսի նոր կը լսեն Ուրեմն ուզում եմ ասել բազմաթիվ են այդ խնդիրները, եւ մենք կարող ենք այս ճգնաժամը հաղթարել, ասել եմ կրկնեմ, եթե հիմա Գյուղանդեսյան նախարարություն, երկրորդը, PARSE որ Կրթության նախարարություն այսօր ամենա օպերատիվ աշխատող մարմինն է։ Ես առաջարկում եմ, որ առաջ առաջի գայեմ նկատի ունենալ Կրթություն, գիտություն, ակադեմիական համագործակցը մի ամբողջական բլոգի մեջ կազմակերպել, որովհետև հիմա առանց մշակույթի azvi առանց բարձր ուրեմն ոգեգեն ու ներկայության հոգեոր կյանքի եթե բuzենք նաև առանց հոգեոր եկեղեցական կյանքի մաքուր վեհ այնպեսին ինչ-որսին ներելը մեր եկեղեցին մենք վերակառուցել մեր երկիրը չենք կարող բացառված է դրա համար էլ բոլորը պետք է նկատի ունենան եւ կազմակերպել այդ բոլորը այս հորվանից նտատ ունենալով որ ընդհանրիկ աշխատանքը պետք է արվի բնական է դա եւ Դավիդյանի հանձնաժողովը կանի կամ բարետատունը իսկ վարչապետը շատ լավ կլնի, առանձնացնի ովև է ունի բлок ագրարային ոլորտի համար այսօր Բանից նորիաց ասեմ, արդեն ուսանում ենք մարդիկ ցանքսի եւ այլնի համար բանածեւը բերնե ոչ մի դիս հող ինչ կերպ ուզում է լինի այսօր հողերը պիտի մշակվեն եւ այդ Որը մեն ջրի մարդկանց պիտի ոչնչացնել, եթե խանդարում են։ Եթե այն բարարարտանյութի եւ այլի խնդիրներ են առաջացնում նրանց, peduchun-ը պետք է դրանք վերասկողության՝ դա վերցնույն նաեւ այդ ճանաբարով աշնի բիզնեսը զարգացնելու հնարավորություն տա։ Որը սամի բլոկը անպայման սապիտի արবি։ Ամեն անհետաձգելի գործը ագրարային խնդրումն է տեխնիկական հարցերից դուրս։ Այսօր սա, ուրեմն, երկրորդ մասը մենք մեկ կետ նկատ ունենանք, ես ազատագրված տարածքները հատկապես նկատ ունենամ, ունեմ որ մենք կարող են աշնանը, աստված դա այդպես չլինի, բայց կարող ենք ունենալ ամրան աշնան շրջանում հայրենատարություն պարտադրված հոսքեր, ազգաբնակչությունը բնականը Երևան ու մենակ չի կարող տեղավորվել, Հայաստանում շատ-շատ ամայացած տարածքներ կան, իսկ նաև ազատագրված տարածքները սպասում են իրենց վաղեմի պապենական տերերին, որոնք պետք է գեցնեն այդ տարածքները։ Ուրեմն սա այլնի պրոբլեմն է, որովհետեւի մենք չկանգնենք ուրիշ խնդիրների առաջ՝ առողջապահություն եւ այլն եւ այլն։ Ուրեմն սրանք կարող ենք մենք անել, կարող ենք շարժվել, բայց ունի բանկա։ Ես կարծում եմ, որ առաջինը կորոնավիրուսի խնդրը եւ դժվարին ընդրուチュներն Արցախում, որի վերաբերյալ հազար հազար մի հաղորդագրություններ են գալիս հանրապետություն։ Մենք պարտավորվում են հետեւյալը, որ անկախ են բանից, ինչ վիճակում է պայքարը եւ այդ վիրուսի տարածման ցածկը, որտեղ ճապազանցությունը շատ շատ է, բայց իրականությունը նաեւ ուրեմն ça պիտի մենք պարտավորենք հետեւյալը։ Հեղափոխությունը պետք է իջնի անպայմանորեն միջին օղակներ, անպայման պիտի իջնի ներքին կազմակերպի հասարակությունը, ուրեմն Ջանաբար բացի զարգացման համար, որի խոչընդոտը հայկական առաջինը ծվահրեշն է, ծվահրեշն է, եւ մնացած արտակին պայմանները, դե արտակին պայմանները նույնի են։ Այդ իմաստով կարող եմ ասել, ինչ կանով հայկական մաֆիան գ Դամ ուրաման խորքի պետությունը ջրի երես դուրս կբերվի դիպստեթը, ենքանով Հայաստանի ինքնիշխանությունը իր երկրում կújegana, ենքանով նրա միջազգային դրույթը կլավանա, ենքանով նրա ժողովարության նկատмам հարգանքը սերը կújegana ուրիշ պետությունների կողմից եւ գունենան դաշնակիցներ։ Եսի շեշնում ես, եմ հետեւյալը, բարեկամներ, ցուլացող պետությունը դաշնակից չունենում։ Բացառված է։ Ուրեմն Գումլովիշն ասում է, տեսեք, ես չեմ ուզում ասեմ, իմ ասածն է, իհարկե ես եմ ասում, բայց հայչամեջ տարածված է հեղինակություններ վկայակոչելը։ Թուկ ուրեմն թուլացող պետությունը ինքը պաټرազմի հրահերի չէ։ Այն իմաստով ոչ թե ինքն է հարցագում ուրիշի վրա, այլ թուլացողի վրա վրան տալիս եւ հոշոտում են տարածները բաժանում։ Ուրեմն սրանքի շետ եւ ես ինչու Ուրեմն Գերեսի Արտաշեսի եւ նրա Թորանը Տիգրան Մեծի այդ պատումը, որ ներկայացրեց սխեմատիկ ձևով։ Ուզեցի ասել հետեւյալը, որ մենք Տիգրան Մեծից հետո ապրել են քիմնականում տարածների հաշվին, տարածքը զիջել ենք, ուրեմն եկել հասել ենք մի բնագցի, որտեղ մենք զիջելու ոչինչ չունենք, ոչ մի թիսող, ոչ արեբելքից, ոչ արևմուտքից, ոչ Հուսիսից, ոչ հարավից ընդարձակվելու անհրաժեշտություն ունենք եւ մեր падմական իրավունքները վերագրնելու պարտադրանքի առաջ է կանած։ Դա Կա Մոսկվայի դաշնագիրին է վերաբերվում, մեր դաշնացային հարաբերություններին եւ այլն։ Ուրեմն ի՞նչ է նշանակում սա, եթե վերջին մտենանք հետեւյալն է, որ մենք պարտավոր ենք աշխարհով մեկ որոշ ժողովրդ մոբիլիզացիոն վիճակ անցնենք, այսպես ասած, կոնսոլիտացվենք, համախմբենք հասկանալով մեր պարտավորությունները կատարենք այն պետություններում, որտեղ ապրում ենք, իսկ մենք Ղազստանի հանրապետությունում բայց մտածենք, որ նաև այս գորոնավիրուսը բանը ասում։ Ազգային պետությունները տառնում են նորից գլխավոր խաղացողներ, հետևաբար պետականի ամբրաբնտումը կյանքի ու մահվան հարց է։ Այստեղ եւ դাদার քոսացությունները Արցախի եւ Արնի վերաբերյալ են ուժեր եւ այլն պիտի ճզմաբեն ովքեր Չեն խրում երկու տարածքների միջև անընդհատ Արցախի պետականությունից են դիշերցերը խոսում։ Ուրեմն դրանք մանացածը չեմ ուզում ասել, եւ այնն է, ուրեմն դի շարժվում ենք առաջ, եւ մենք կարող ենք հասնել նոր բարձունքների, բայց ցանկացած ժողով դիմացեք, կարող է հախտանագրեր տանել մի պայմանով։ Տարբերակ բան եմ ասել այսօրվա թեզիսների դեպի, եթե նա պրագմատիկ չէ։ Եթե նա պրագմատիկ է Հայաստանում կյանք նապացուցես կյան որ Հայաստանում պրագմատիկը նշանակում է գողացիր ինչքան հնարավոր է, պետությանը վնասել ինչքան կարողես եւ հարեւանիտ աչքը հանել քո ճոխ ու ծոփ ու շ바 կյանքով։ Սա է այդ իրագանությունը։ Հետևաբար դա մեր հապական չի կարող լինել։ Կդիտենք ինչ-որտեղ իդեալիստներ եւ հիշենք մի բան, որ առաջագործությունը կատարվելը Հայաստանի տարածքում ուրաման Արարատ լեռան շուրջ Նախիջևան այն տարածն է, որտեղ նույն առաջին անգամ ոտ դրեց հողին, եւ Էջմիածին այնտեղն է, որտեղ առաջին պատարագը մատուցվեց։ Ուրեմն մենք պետք է հավատանք մեր իջալին, սա մեր փապուկուժն է, ռազմավարության մեջ ճափազանց կարևոր մի սկզբունք, որ պետությունները ստեղծում են, ու ուրեմն եւ այդ փապուկուժը պետք է կիրառվի մեր առաջին դիդակցիան նկատմամբ մնացածը ասես շարժվի կյանքի ընթացքով։ Եթե ավարտելուց առաջ ուզում եմ հետեւալ հարցը տամ բոլորին։ Եթե սա հեղափոխություն չէր, բա ինչու է ձեր գիտակցության մեջ ամեն ինչ փոխվել։ Ինչու է դարձել պահանջատեր, ինչու նախին հայ այլևս իմնականում գողություն չունի։ បើ եթե հեղափոխություն չի, բա ի՞նչ է տա։ Ես պես ասեմ հետեւյալը որ հեղափոխություն ամեն ինչը բոլշևիզմը չի, չափայևը չի, իրան սպան, իրար սپانելը չի, եւ այստեղ ամբողջովին մեր վարչապետի տեսակետը կիսում եմ, բայց ասում եմ նաեւ որ անկախ ծավից իրականացման այս հեղափոխությունը մեր գիտակցունից որ այս որ բոլորիս մեջ կա, պիտի իջնի կենթանի կանք վերապոխի Հայաստանը եւ մենք պետք է ինչպես կրկնեմ հետեւյալը 3-րդ 4-րդ դարերում երբ մենք քրիստոնեության լույսը տարածեցինք աշխարհում, եկ դարցանք պետականակի քրիստոնյա ժողովուրդ, այսօր պետք է վերածննի այդ լույսը քրիստոնյական քաղաքակրթությունը կամ արևմտյան քաղաք քրջան արևելյան հัดվածը դառնենք այն ջահը, փարոսը, որը ուրեմն կարող է լուսավորել Amēr irādānūšana ev āšharomē khālchana verakentanatsnel hishelov vor arants hayastani vochin chilnelu ev heteval vor vorpesi hayastanom abri hstak imats ek kogabedutjuna petke merne srank iraret hamategvel chen darogh yete ishkanutjuna portsume srank hamategel urem iren tsakhogumner en spasum ev es verche asem uraman nikol aghbalyanits mi dervak asem vor dranov avartenk aisorva mer handebumen 19 թվականի, ուրեմն հունվարի 29-ին, թե 19-ին, 29 29-ին կարծեմ, Ալեքսանդրաբոլում, երբ բացվեց Հայաստանի Հանրապետության առաջին համալսարանը, մեր համալսարանը այնտեղ ձևաբանը, մայրբուհի այնտեղ հիմնադրվեց, Նիկոլ Աղբալյանը աշխարհի դիվանագիտական կորպուսի ղARCH, որտեղ էին ամերիկացիներ, անգլիացիներ, ֆրանսիացիներ եւ այլն, բայց ասեմ, ռուսներ չգային միջալոց։ Ուրեմն այնտեղ ճառասեց եւ ասեց հետեւալը որ ասեց այս համալսարանը որտեղ մենք համալսարանում վառում ենք լուսավորության ջահը համալսարանական պետք է ուրեմն լուսավորի ամբողջ ներձավոր միջին արևելք այդ խնդիրը դրված է բայց այդ խնդիրը չի չի կատարված եւ ասում ենք կարող ենք այդ խնդիրները կատարել Հայկական վերածնունդը պետք է վեր ուրեմն լուսավորի ամբողջ մեր ծայրովի չին արևելքը։ Մեր բազմաառաջիներտին Հայաստան, Արցախ եւ Ջավախք եւ այն տարածները, այն հայրենիքները, որտեղ մեր ժողովուրդն ապրում է։ Ստեսություն